Հիմա մաքրման աշխատանքները ավազից ավարտեցինք մենք, թե էլի ունենք անելու։ Հիմնական փողոցներում ավարտվել են, մեկ-երկու փողոց է մնացել ընդամենը, որ ծանր այդ ավազը մնացել է, մնացածը ավարտվել է։ Իսկ մեր եղանակային տեսության կանխատեսումն ի՞նչ է, էլի ունենալու ենք ձյուն։ Ձյան տեղումներ էս պահին տենց հիմնական չկա ձյան տեղումներ տված, Հենց որ բայց ամսի 7-ին ունենք էլի։ Այնքան արագ է փոխվում այդ հիդրոմետի տված տեղեկությունները, որ անկեղծ ասած տենց ուղիղ բան չեն կարող ասել։ Շատ լավ, եկեք այս շաբաթն ու այս շաբաթ չէ, 2 օր արդեն ավարտեք ավազի հետ կապված հարցը եւ կարծում եմ այս մի քանի օրը նաեւ եղանակը մեզ թույլ է տալու նաեւ ասֆալտապատման աշխատանքներն իրականացնել։ Այդպես է։ Պարոն քաղաքապետ, մենք այս գիշեր սկսել ենք նորից աշխատանքները, կտրման աշխատանքներ ենք իրականացրել, ասֆալտբետոնյա ծածկի տեղադրման աշխատանքներ կփորձենք ցերեկվա ժամերին կատարել, որտեղ որ երթևեկությանը շատ չենք խանգարելու։ Որովհետև գիշերը մինուս Հա, է։ գիշերը մինուս է, չենք կարող անել, բայց այս գիշեր սկսել ենք կտրման աշխատանքները, որպեսզի հետ չընկնենք։ Շատ լավ։ Որ վարչական շրջանները ունեն արդեն հաղթող կազմակերպություն։ 2, 1, 2, 3, 4, 5։ Դուք չունեք, պարոն Սևոյան, դուք էլ ունեք։ Ունեմ, աշխատանքները սկսել ենք մենք։ Ավելի շուտ ենք սկսել աշխատանքները։ Շատ լավ։ Ո՞նց եք պլանավորում, պարոն Վարուսյան, երբ եք պլանավորում սկսել։ Պարոն քաղաքապետ, մենք հաղթողն ունենք, մնում է բան, պայմանագիրը կնքենք, այս շաբաթվա մեջ կկնքվի պայմանագիրը ու ամբողջ ծավալով կսկսենք հենց Արղության փողոցից։ Պարոն Գաբրելյան, դուք էլ ունեիք արդեն։ Այո, պարոն քաղաքապետ, արդեն 3 փողոց ասֆալտապատում ենք։ Շատ լավ, պարոն Սարգսյան։ Պարոն քաղաքապետ, մենք անցած շաբաթ օրվանից ենք սկսել աշխատանքները, պայմանված եղանակային պայմաններով այս 2 օրը չեն կատարել աշխատանքներ, այսօր երևի կտրման աշխատանքներ կկատարենք էլի։ Ցերեկային ժամերին գնենք անփորձը լուծումները, Շատ լավ։ Բոլոր աշխատանքները պետքա դու տեսա ձայնա լուսագրվ, այսինքն պետքա տեսահոլովակը լինի ինչպես է արվում աշխատանքը եւ միայն այդ պարագայում տվյալ կատարված աշխատանքի համար կարող եք վճարումը կատարել, այլապես վճարում չեք կարող կատարել եւ դրան խիստ հետևելու ենք, հարգելի գործընկերներ, եւ թող կապալառու ընկերություններն էլ իմանան, որ մենք ամբողջ տեսանյութերը պետք է ունենանք եւ պահպանենք։